Արվեստի լույսը, գեղեցիկ, հզոր ու թրթռուն, գույնի, գծի, խորհրդավորության միախառնումը, մտքի ու սրտի համանվակը, մարդկային հոգու ճախրանքը, որ շունչ ու կենդանություն է սփռում իր շուրջը և մեզ պարգևում այն աներևակայելի հրաշքը, որի զորու է տալ միայն ինքը, արվեստը։ Սերվետ Պողոսյան։ Նկարը սկսել եմ 4-5 տարեկան հասակից ինչ հիշում եմ և ամենա ոգևորիչը, որ ոգևորվել եմ նկարելու, երևի մեր իմ մայրն է եղել առաջինը, նա լավ նկարում էր, հորս էլ քիմիայի ուսուցիչ էր, սովորացնում էր, թե ինչպես պետք է ստրուկտուրաները, ես զարմացած նայում էի, թե մայրս էս ոնց է նկարում, մի օր էլ երբ որ ասես կարո՞ղ ես տղա ջան, մի գծով մի թռչուն նկարես, որ ձեռքը չկտրվի թղթից, և ես դա որ սկսեցի սովորելու անել, բակի բոլոր տղաներին ասում էի, ոչ մեկը չէր կարող նկարել, ես այնքան էի ոգևորվել, որ սկսեցի ամբողջ օրը նկարում էի, ծնողներս շքեղներս գունավոր գրքեր մի քանի հատ առան, որտեղ կենդանիներ, փիղ, կրկես, այդ բոլորը կրկնօրինակում էի ու շատ, ոնց որ ասած, մտել էի արդեն այդ աշխարհը։ Հետո մանկապարտեզում արդեն սկսեցի շատ նկարել, առաջին ցուցահանդեսս ունեցա մանկապարտեզում, շատ չար էի, ինձ պատժելու համար մատիտները հատկապես կարմիր մատիտը ձեռքիցս վերցնում էին, որպես պատիժ։ Ծնողներս արդեն, որ տեսան, ես շատ եմ այդ սիրահարված, տարան Պիոներների պալատ, այդ ժամանակ շատ հայտնի մանկավարժ Գագիկ Ղազարյանը կար, որտեղ մեր շատ անվանի նկարիչներ անցել են այդ դպրոցը, և այդտեղ այդ մանկավարժի, ինչպես ասում են, ձեռքի տակ 5 տարի ես հաճախում էի այդ ստուդիան, շատ խիստ էր ինքը, պարտադիր պետք է ամեն օր դուրս գայինք այգիներում են շարժվող մարկանց մի ձեռքով 15-ից 20 հատ, եթե նաբրոսկաներ էսկիզներ չանեինք, ավելի լավ էր չգնայինք դասի, շատ խիստ էր։ Հետո ինքը արդեն սերմանեց եմ, բանը ինչպես թղթի վրա կոմպոզիցիան կառուցել, հեռանկար, լույս, տվեր, այդ ամենիչը ենթագիտակցորեն մենք ավելի շատ սովորեցինք, քան թե հետագայ, որ մտածում ես, մեծացել ես, ուրիշ որ նկարում ես, ասում ես, որտեղից զգում ես, որ ակունքները գալիս են այդ 5 տարվա ուսուցումից։ Ու ես գիտեի, որ մեծանամ, անպայման նկարիչ եմ դառնալու։ Ես լավ էի գծագրություն, նկարչություն, հայրս ուզում էր, որ ճարտարապետ դառնայի։ Մի ընկեր ուներ ճարտարապետ, այդ խորհրդով գնացի ճարտարապետական ֆակուլտետ ընդունվեցի, միանգամից նկարչությունը գերազանց տալով։ Դրանից հետո արդեն որ բախտորոշ դեր կատարվեց, որ պետք է ես նորից ճարտարապետությանը զուգահեռ արդեն նկարչությամբ զբաղվեմ, դա 70-ական թվականներն էր, երբ որ ճարտարապետ Լևո Դիգիչյանը ցուցահանդես էր կազմակերպել ճարտարապետների տանը, ճարտարապետներն էին նկարում, և Հենրիկ Գիչյանը բոլոր նկարները նայելուց հետո առանձին մոտիկացավ ինձ և ասեց, որ դու անպայման ամեն ինչ թող ու նկարիր, դա շատ շրջադարձային դեր կատարեց ինձ համար, ուզում եմ ասել, որ այդ պահվանից սկսած ես նկարում եմ, մինչև նկարում եմ, դա արդեն դարել է իմ կյանքը։ Ով կարող է ավելի լավ պատմել նկարի մասին, եթե ոչ ինքը, հեղինակը, չէ՞ որ դրանք հենց իր կյանքի պահերն են, որոնք շարունակում են ապրել կտավի վրա։ Ես նկարի վրա եմ հիմա աշխատում, դեռևս չեմ ավարտել, շատ աշխատանք կա, սա մեր շրջակա իրականության կարծես արտացոլումը լինի, ես իրադարձությունները և երևի նկարը կոչվի հայկական ժամանակ, կարծես դրսից վերած այդ ռիթմերը, այդ ամբողջ շարժումը, այդ ամեն ինչը ուզում եմ հավաքական մի բան սարքեմ, որ ես նկարից երևա այդ այսօրվա մեր իրական հայկական, այսպես ասած, ժամանակը, ես էլ այդ տեսակ նկարներ ունեմ, հայկական ժամանակ, ժամանակի հանգույցը, ժամանակի պտույտը, մարտի 1, այս բոլորը այսօրվա այդ էներգետիկ դաշտն է, որ ստեղծում է քո մեջ, փորձում ես փոխանցել կտավի վրա և այսօր տեսնենք ինչ կստացվի, կարծում եմ լավ կստացվի։ Այս նկարը նկարել եմ, սա շարունակությունն է իմ որոշ նկարների, մանկական հուշերի հետ կապված բավականին նկարներ եմ արել, մանկական խաղերի, բանի սա էլ դրանց շարունակություններ, եթե հիշում եք, Պիկասոն ասում էր, որ բոլոր
երեխաները արտիստներ են, բայց շատ կարևոր է, որ մեծանալուց հետո մնաս արտիստ եւ երեխա եւ արտիստ։ Երևի սա էլ էլի ենթագիտակցություն, հատուկ չես դրտում, որ ինչ-որ մանկական բան նկարես։ Այս բոլորը, դուրս եմ ասում, ներքին վիճակի արտահայտություն է։ Գույն, գիծ, դրամատրություն, զգացողություն, երազ, իրականություն, ինչ է նկարն իրականում, իրողություն, որ նաև պայմանական է, թե վերացական մի բան, բայց որը միևնույն ժամանակ շատ իրական է, եւ ուրեմն նկարչությունը առաջերթը, եթե ես զբաղվում եմ, շատերին ասում եմ, որ գնում եմ արվեստանոց, ոնց որ գնում եմ աշխատանքի։ Դա ես չեմ ասում, որ գնում եմ աշխատանքի հատուկ, որովհետեւ ի մեջ պետք է ինչ-որ կուտակումներ լինեն, ներշնչանքի ինչ-որ բան լինի։ Ես կարող եմ գամ արվեստանոց նստեմ, բայց չնկարեմ էլ, բայց այդ չնկարելու պրոցեսն էլ էլի աշխատանք է։ Նայում եմ նկարներին, ամեն մի վերջի գործ մյուսի կարծես սկիզբը լինի։ Կարևորը, որ նկարիչը աշխարհը պետք է տեսնի իր ձևով, ոչ թե այնպես, ոնց որ կա աշխարհը։ Աշխարհի այդ բնության այդ մեջ ինքը իր մասնակցությունը պետք է ունի։ Մի բան կարող ավելացնես, պակասացնես, ընդհանրացնես, այսինքն սովորական մարդը, որ տեսնում է շոշափելի, տեսանելի առարկաները, դու փորձում ես այդ ամենի չէ քո մեջով անցկացնես, քո աշխարհը ստեղծես։ Այսինքն յուրաքանչյուր դիտող պետք է յուրաքանչյուր նկարիչի գործի մեջ առաջերտին տեսնի նկարիչին։ Այսինքն նկարը պետք է լինի նկարչի հոգու արտահայտությունը։ Եվ դրա համար շատ ժամանակ, որ ասում են բացատրես նկարը, նկարը չպետք է հասկանաս, նկարը պետք է զգաս։ Եվ ամենակարևորը, նկարիչը պետք է անձնական դրամա ունենա։ Իր կարևորը տխրությունը լինի, ուրախությունը լինի, այդ դրաման, այդ անձնականը, երբ որ քո մեջ է կուտակվում, դա դառնում արդեն հետո ստեղծագործություն։ Իսկ ինչպես է ստեղծվում արվեստը՝ բնազդով թե մտքով, կամ որն է ավելի նախընտրելի՝ սրտի թե ուղեղի թելադրանքը, իսկ գուցե երկուսինն էլ։ Ես ինքս որ վերելուծել եմ, ես զգացել եմ, որ անպայման, մինչև ինձ մեծ կուտակում չլինի, ես կարող եմ նստեմ նկարի առջև, ժամանակել կա, ներկերնել կա, բայց ձեռքը չի գնում։ Ուրեմն ինչ որ մի ուժ պետք է քեզ թելադրի, որ նկարես, որը չես հասկանում, դա ինչ ուժ է։ Ես սիրում եմ աղմկոտ միջավայր, մարդաշատ միջավայր, մարդկանց հետ շփվելուց, ինչ որ իրադարձություններ շփվելուց, այդտեղ իմ մեջ ինչ որ էներգետիկ դաշտ ստեղծում, էներգիա է սկուտակում։ Մինչև այդ էներգիան չկուտակվի, կտավի վրա չի փոխանցում։ Իսկ արդեն իրան որ ստացվում է, մի երկու շտրիխ դնում ես, մեկ էլ տեսնում ես, ոչ թե նկարում ես, այլ խաղում ես։ Շատ կարևոր է այդ պրոցեսը, որ դու խաղում ես։ Շատ դեպքերում ասում են նկարում ես, ասում ես, նկարելը կարելի է, նկարելը ակադեմիական, երբ որ լույս այստեղից, վեր այստեղից, ամեն ինչ հայտնի է, բոլոր չափանիշները հայտնի են, բոլորի համար տեսանելի է, շոշափելի է, բայց որ դու սկսում ես մի քանի շտրիխից հետո, գույները դնելուց հետո սկսում ես խաղալ, տեղափոխել, ընդհանրացնել, այ հենց դա ստեղծագործական պրոցեսն է, որը ինտուիցիայով քեզ թելադրում է, գնում ես, դու հաճախ չես էլ իմանում, որտեղից սկսեցիր, ինչ, որ կետից սկսեցիր, երբ վերջացեցիր։ Եվ դա քեզ ստիպում է, որ անընդհատ նկարես, հաջորդ անգամ դա շարունակություն ունենա, եւ օրը, երբ որ վերջանում է, մտածում ես մի բան արեցի, դրանից այնքան մեծ հաճույք ես տան, ոչ թե նկարից, այլ այդ պրոցեսից։ Հետաքրքիր է, կա արդյոք առանձնահատուկ մի գաղտնիք արվեստում, իսկ միգուցե դրանք շատ են, կամ էլ ամեն մի արվեստագետ իր յուրովի գաղտնիքն ունի, որն էլ հենց բնորոշում է իր արվեստը։ Իսկական արվեստը պետք է անընդհատ չտրորված ճանապարհներով գնալու, ընդունված չափանիշները մի կողմ դնելու, բայց ոչ թե արհեստականորեն, որտեղ շատ դեպքերում երևում է նկարը եւ արհեստականը եւ կեղծիքը, որովհետեւ շատ մարդկանց այդ դիտողների դուր է գալիս իրենց աչքի սիրածը, իրենց չափանիշներով, եւ թելադրում են քանդակագործի նկարիչին լինի, որ այդ տեսակ իրանք այդ են պատկերացնում։ Բայց իսկական արվեստագետը պետք է այդ բոլոր բաները թողնի մի կողմ, ինքը իր եսը, ասի ես այսինչն եմ, ուրեմն ես պետք է ոչ մեկին նման չլինեմ, դու պետք է թելադրես, որ դիտողը հետո զգա եւ հասկանա այդ արվեստը։ Հետո շատ կարևոր է արվեստի մեջ կոմերցիայի չգնալը, որտեղ կոմերցիան եւ
արվեստը դրանք զուգահեռ գծեր են, իրար չեն հատում։ Չեմ ասում, որ չպետք է վաճառել, բայց հենց որ դու սկսես նկարել, որ մտածես այսպես նկարեմ, որ այսինչը գնի, արդեն դու քեզ կեղծում ես։ Ինչ է գեղանկարչությունը որպես երևույթ, առանձին մի հասկացություն, որը վաղուց արդեն հաստատել է իր տեղն այս աշխարհում և ապրում է իր սեփական կյանքով։ Գեղանկարչությունը, ինչպես երևի մնացած արվեստի ճյուղերն էլ, դրանք ինձ թվում է կյանքի խթանիչ են հանդիսանում։ Առանց արվեստի և նմանապես առանց գեղանկարչության կյանքը շատ տխուր կլինի։ Դե գեղանկարչությունը գիտենք, վերածննդի շրջանից վարպետները մեր հետո եկել են 19-րդ դարի վերջը, տեսեք ինչ փոփոխություններ, իմպրեսիոնիստներ, բազմաթիվ իզմեր, այսինքն այդ բոլոր մարդիկ լավ տիրապետել են ակադեմիական ուղղությանը, վերցեք Պիկասոյին, ինչ վիրտուոզ նկարիչ էր, բայց ինքը դրանով չէր բավարարում, նա փորձում էր իր ճանապարհը գտնել, իր չտրորված ճանապարհներով գնալ, հենց ստեղծագործողի բանը գեղանկարչության մեջ դա է, իսկ ակադեմիականը ամեն ինչ հայտնի է, գիտությունը, չէ՞, երկրաչափական ֆորմաներ, լույս այստեղից, ստվեր այստեղից, հոգեվիճակը լինի տխուր, թե ուրախ, միևնույն է, պետք է դա նկարես, բայց այն ստեղծագործող մարդը պետք է այսօր ինչ հոգեկան վիճակի մեջ ես, դա միջապես արտահայտես, գեղանկարչությունը, համենայն դեպս ես այդպես եմ, եթե այսօրվա հոգեվիճակից այլ հոգեվիճակ վաղ լինի, այդ նկարը չես կարող շարունակել, պետք է այդ հոգեվիճակի մեջ գոնե 60-70%-ը արտահայտես կտավի վրա, հիմա ուզում ես վրձինով արա, մաստեղինով, ձեռքով, ինչպես ուզում ես արա, պետք է մեջիցդ հանես, հանձնես կտավին, որտեղ վաղը այլ հոգեվիճակ ալնելու, մյուս օրը այլ հոգեվիճակ, չէ, ինչպես կարող ես տարբեր հոգեվիճակներում նստես ու գաս ասես, ես գնում եմ աշխատանքի, ոնց կլինի, դա միայն երևի ակադեմիական նկարչությունը կարող ես ասես, ես գնում եմ աշխատանքի, որտեղ տխուր ես, ուրախ ես, նույն բաժակը, նույն առարկան պետք է այդ ձևով նկարես։ Հետո շատ դեպքերում մեկ մարդ, որ նկարում են, ենթադրենք եղբորս նկարել, ասում են, ես ինչ հոգեկան վիճակը իր արտահայտել ես, դա կարծես սովետական են մտածելակերպներ, ասում են, այսինչի դիմանկարի մեջ նա ներքին հոգեբանությունն է արտահայտել, ինձ համար ավել կարևոր է, ես որ նկարում եմ, դիտողը տեսնի, թե նկարիչը ինչ հոգեբանություն, որ այսպես է նկարել։ Արարում, արարման խորհուրդ, այնուհանդերձ, կա նման մի բան իրականում, այդ ինչ ուժ է, որ այդպես գերում է արվեստի մարդուն և պահում անվերադարձ, և ինչ է դա խոշոր հաշվով, ցավ թե երջանկություն։ Ստեղծագործելու իմաստը հենց կայանման անում, ասենք օրս, որ սկսում ես, մոտենում ես կտավին, գիտես մի բան ես անում, որը դեռ հայտնի չի, ոչ ոքի, ոչ քեզ, ոչ ուրիշի, և ամենակարևոր է ստեղծագործական պրոցեսում մի բանել, որտեղ կա հնարավորություն իմպրովիզացիայի, ինչպես ջազի դեպքում, չէ՞, կարող ես միգել սկսել ու անթատ իմպրովիզացիա անել, այստեղ էլ, քանի որ դու կաշկանդված չես ընդունված դոգմաներով, չափանիշներով, այսինքն դու ես ու քո մտածելակերպն է, քո զգայական աշխարհն է, դու կարող ես այդտեղ որքան ուզես իմպրովիզացիա անես, և այդ սկզբից, որ ասեցի, դա խաղ է, սկսում ես խաղալ, դա վերածում նույնիսկ երաժշտության, նույնիսկ եթե դրսի դուռը բաց ալնում, այդ դրսի ռիթմերը բանը կարծես նոտաների պես ազդում ենք հեզ վրա, ես ինչու ասի, որ սիրում եմ աղմուկ, մարդաշատ վիճակը, որտեղ պետք է այդ էմոցիոնալ դաշտի այդ ամբողջը ազդի քեզ հետ, քո ձեռքի հետ, քո մտքի հետ, գալիս է կտավին է հանձվում, իսկ մի լուր քարանձավում նստես, ոչ մի կետ, ոչ հաղորդակվես, ոչ բան, ինչ հոգեկան վիճակի մեջ պետք ալնես, իմ նկարչությունը ես ուզում եմ այդ իրադարձությունների կենտրոնում լինեմ, դա մտի մեջ, հետագայում այդ ենթագիտակցորեն փոխանցեմ կտավին, և այդ ստեղծագործական պրոցեսը հենց դա է բանալում, հենց իմանաս, որ մի մեխանիկական գործես անում էլ չես անի, ասես աշխատանք այլ բազմաթիվ աշխատանքներ կան, բայց ստեղծագործական պրոցեսից ավելի մեծ հաճույք ես չգիտեմ կա թե չկա, դա է։